հասնելը համուսարի հանքի շահագործման վերաբերյալ ճշմարտությունը իհայտ երկրում որոնք։ Եվ ես չեմ կարծում, որ ճշմահանի ճշմարտության ծախսված որևէ գումար կարելի է համարել մատնված։ Եվ ես ուզում եմ արձանագրել մտերիմը, այդ օրվա նախ արձանագրելը, որ սկսած առաջին օրվանից կառավարությունը համուսարի հանքի շուրջ ստեղծված իրավիճակում 100%-ով թափանցիկ է աշխատում։ Այսինքն թող մեր աշխատանքը խորհրդակցությունների արձանագրությունը և այլ հրապարակված են հանրության համար։ ԵՆԱՐԴ-ի հետ Skype կոնֆերանսի ընթացքում նաև այլ հանգամանքներ պարզվեցին, պարզվեց, որ հետեղ կա որոշակի մանրանոց։ Եվ նաև ԵՆԱՐԴ-ի եզրակացությունը և ասածը այն է, երբ որ ես իրենց հարց տվեցի, թե ձեր առաջարկած պայմաններում երաշխավորում եք անվտանգությունը և այլ, իրենք ասեցին, որ բոլոր դեպքերում անվտանգության երաշխավորումը գիտյան ընկերությունն է։ Եվ իրենք ասեցին, որ այլ պետք է շինարարությունը սկսվի և մնացած հարցերը ընթացած մենք կարող ենք կարդալ։ Ես ձեզ մի բան ասեմ, որ նաև գուցե ձեր հարցի կոնտեքստը ուղղված է։ Մարդակ հիշում եք, որ այնտեղ գնաց խոսակցություն ավարտի ջրերի պասիվ մաքրման կայանով մաքրելու վերաբերյալ, երբ որ ԵՆԱՐԴ-ի ներկայացուցիչը ասում է, որ դրանք ընդամենը մի տարի մասով է ստուգվել, իրականում սակայն քրեական գործերի ուղղվում արտակ, որ դրանք 90 տարի մաքրման միջոցով են ստուգվել։ Եվ այնտեղ ինչու է ԵՆԱՐԴ-ի ներկայացուցիչը ասել, ես պիջակում նախագահին հարց տվեցի, երբ որ ինքը հնարում է, բայց ինչու ես տեղում չարձանգեցիք, ինքը ասեց, որ ես ձայն խնդրեցի, բայց ես այդպես ստացվեց, որ ձայն չհատեցի, եւ այլ ճանապարհի մասով, մենք ունենք Հայաստանի Հանրապետության դատարանի որոշում, ճանապարհի բացումը։ Վարչական դատարանը կարծում է որոշում, ճանապարհի բացումը։ Համուսարի հարցը եմ կարծես, ես ուզում եմ տամ ձևակերպել և կառավարության ընդհանրապես որոշում։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ այս հարցի հարցում մենք պետք է միջերկրեանք գնանք ճշմարտության ուղղությամբ։ Ճշմարտության ուղղությամբ։ Եվ ճշմարտությունը մեզ ինքը պիտի բերի այս կառավարությունը։ Եվ ճշմարտությունների առումով ես շատ կարևոր եմ, որ նաև հանրությունը մանիպուլյացիաների չկրելի, այդ թվում իմ կողմից շատ հարված սիրված իմ ընկերների կողմից, որովհետև երբ որևէ քաղաքացի, որևէ սարքավերսում եք մենք որևէ տեղ կանգնում, եվ ասում այ հիմա ես ռադիացիան կչափեմ և կպարզվի, որ այստեղ չգիտեմ ռադիացիոն եմ միսիքին կալու հիմա Հայաստանը ֆուտուրած ասկսվում, ես նա անվանում մանիպուլյացիա։ Եվ ես ասում եմ, չեմ ասում ճանապարհները բացել, որովհետև ես համանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա կառավարություն, որը եթե լինի ճանապարհը փակելու անհրաժեշտություն, փաստացի կփակի ճանապարհները, եթե լինի ճանապարհը բացելու անհրաժեշտություն, կբացի ճանապարհը։